խմբակցության անունից ելույթուն եք, կարող եք միասնական ելույթուն ունենաք, խնդրեմ, համաձայնություն, պարոն Խաչատրյան, մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ, ես միանգամից նաև կանցնեմ խմբակցության անունից կխոսեմ եւ կանցնեմ եզրափակիչ ելույթին, նախ եւ առաջ կուզենայի ամենասկզբում նշել, որ 1-2 փոփոխություններ կան, որոնք ես առաջարկում եմ այդ տարբերակով, որպեսզի մենք ուրեմն ընդունենք հայտարարությունը, ի սկզբանե իմ կարդացած տեքստում այդ փոփոխությունները ես արդեն իսկ ներառել էի, եւ մասնավորապես եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել այս հատվածը, ստեղծված իրավիճակում ծայրահեղ անհրաժեշտ է Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության ապահովման միջազգային մեխանիզմների գործարկումը կամ վերագործարկումը։ Ներողություն, այս մեխանիզմների մասով մենք ամենօրյա ռեժիմով աշխատում ենք մեր միջազգային գործընկերների հետ, որպեսզի կարողանանք գտնել բոլոր հնարավոր գործիքները Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հասցեագրման համար։ Եվս մեկ անգամ ուզում եմ նշել, որ այն պնդումը Ադրբեջանի կողմից, որ գոյություն չունի Լեռնային Ղարաբաղ եւ գոյություն չունի Լեռնային Ղարաբաղի հարց, այսօրին Լաչինի միջանցքում կատարվողը ամենավառ ապացույցն է, որ գոյություն ունի Լեռնային Ղարաբաղ եւ գոյություն ունի Լեռնային Ղարաբաղի հարց, եւ դրա եւ սրա ամենագլխավոր առհավաչյան մարտիկ են, ովքեր ապրում են Լեռնային Ղարաբաղում, կյանքն է, որը կա Լեռնային Ղարաբաղում եւ ընթանում է Լեռնային Ղարաբաղում, եւ ես կարծում եմ, որ առաջին հերթին այն մարտիկ, ովքեր որ ցանկանում են ցույց տալ, որ գոյություն չունի Լեռնային Ղարաբաղ, ըստ էության այդ մարտիկ առաջին հերթին հակառակվում են կյանքին, այդ մարտիկ առաջին հերթին փորձում են նսեմացնել կյանքը, այդ մարտիկ առաջին հերթին, այդ ուժերն առաջին հերթին փորձում են նսեմացնել հույսը, որը կարող է լինել եւ ապրել եւ ապրեցնել, եւ ես նախորդ իմ ելույթում նախորդ չափած, երբ որ նորից քննարկում էր գնում, ես օգտագործեցի եւ դրանից կարծես թե վատ էին զգացել մեր որոշ ընդդիմադիր գործընկերներ, երբ որ խոսում էին տոնածառի մասին եւ դրան հակադրում էին Ադրբեջանում զորավարությունները, ես ասացի, որ դուք փաստացի դժբախտության մունետիկն եք, եւ նրանք դրանից վատ էին զգացել, թե ինչի էի ես դա օգտագործել, բայց իրադարձությունները ցույց են տալիս, որ փաստացի իրենց գործողությունները ավելի են մեզ վերահամոզում, որ այդպես է, եւ այսօր գուցե մի հատ ուրիշ ձևակերպում օգտագործեմ, որ նրանք ոչ միայն դժբախտության մունետիկ են դրանով դառնում, այլ նրանք նաեւ հույսի ահաբեկիչ են դառնում, որովհետեւ ըստ էության այն հույսը եւ այն կյանքը, որ կարող է լինել, որ կարող է շարունակվել, ահա հենց այդտեղ են, որ մեզ փորձում են համոզել, որ շանս չկա, որ դուք չպիտի հավատաք ձեր ուժերին, հենց այդտեղ է, այն ինչ որ Ադրբեջանը այսօր անում է Լաչինի միջանցքում, որն է դրա նպատակը, դրա նպատակը հումանիտար ճգնաժամ ստեղծելով ապացուցել, որ այստեղ կյանք չկա, որ մարդիկ չհավատան այն կյանքին, այն հույսին, որը ապրում են։ Իսկ մենք եւ առաջին հերթին Արցախի մեր եղբայրները եւ քույրերը պիտի շարունակեն հավատալ կյանքին, պիտի շարունակեն հավատալ հույսին, մենք մեր զորակցությունն ենք հայտնում մեր եղբայրների եւ քույրերին, Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ ազգային ժողովի իշխող մեծամասնությունը ամենօրյա ռեժիմով անում է ամեն բան, որպիսի ապահովի Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքները եւ անվտանգությունը, եւ մենք հավատարիմ ենք մնալու այդ նպատակակետին եւ այդ առաքելությանը, եւ ես խնդրում եմ, որպեսզի մեր հանրությունը այս դժվարին ժամանակներում կարողանա տարբերել թացը չորից, կարողանա չտրվել էկրանի ասպետների եւ դատարկ հրապարակի կտրիչների, ուրեմն խիզախ կենացներին, որոնք գործ անելու փոխարեն թողում են այն սեղանները, որտեղ իրենք դրել են Արցախի դրոշը, եւ գնում են Հայաստանի Հանրապետության կառավարության շենքի դիմաց բողոքի ցույց անելու Լաչինի միջանցքը փակելու կապակցությամբ, Ադրբեջանի կողմից, այո, փակելու կապակցությամբ, եւ ես կարծում եմ, որ այս իրականությունը խոսուն է ամեն ինչից, եւ
բնականաբար ամփոփելով ուզում եմ նշել, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կողմ է քվեարկելու այս հայտարարության նախագծին և մենք շարունակելու ենք այս տրամաբանությամբ աշխատել մեր միջազգային բոլոր գործընկերների հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։